Հաջորդը. Սկողական 173 զեկուցել 2024 թվականի աշխատանքային ծրագրերի շրջանակներում ծիծեռնակաբերդի հուշահամալիր տանող ճեմուղին բարեկարգելու ուղղությամբ իրականացվող աշխատանքների մասին։ Աշխատանքները ամբողջությամբ ավարտված են։ Սա խոսքը գնում է հրդեհային ևս մի մուտք ապահովելու համար։ Հիմա այդ մուտքը, որ ապահովել ենք, տեսել ենք, որ այնտեղ ավտոները արդեն շարվել են մի գծով։ Ենթադրում եմ, ճանապարհը նրա համար էր կառուցվում, որ երկրորդ մուտք ունենա ավտոմոբիլային տրանսպորտի համար, համալիրը, բայց հիմա արդեն բանա էլի, պարկովկա է մի հատ մեծ դառել պարոն Հարությունյան, մի հատ երևի ոստիկանության համապատասխան բարեկային ծառայության հետ քննարկեք, հասկանանք ոնց ենք լուծում, որտեվ այդ նպատակին չպտի ծառայեր։ Պարոն քաղաքապետ, մենք այսօր ուսումնասիրություն կանենք, համապատասխան երթևեկության կազմակերպում կանենք, նշաններով կկառավարենք, ցանաշումը կանենք։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Սկողական 200